Փոխեցի BKS 732-ի հետևի սալնիկը, պերվեշնի վալի վրա որ հագնում է։ Այս սալնիկը հագնում է, այ, այ, այդտեղ կա նստում անտե, որ վալը հելնում է։ Ուրեմն էսես գործիք ունեի, էսի տատեկան ժամանակներից կարծեմ ինչ-որ բան հյուսելու բանի համար է սարքած, թել էր արձակելու։ Ծերը ծռի, չհանգել սարքի, գցի սրա մեջից, որ այսենց լինի։ Ասես մտնի մեջը, նստի այստեղ։ Հետո ինչ արեցի, բերի ստեղ, այս վիճակում կանգնեց, ադյորկան մտցրի մեջը, քաշեցի, սալնիկը հետը դուրս եկավ։ Հա, ես փոխեցի հետևի սալնիկը։ Եթե դուք էլ նման բան եք անում կամ ավելի լավ տարբերակ գիտեք, գրեք մեկնաբանություններում։ Ես իմ մեթոդը ցույց տվեցի, դու էլ քո մեթոդը ցույց տուր։ Եվ չմոռանաս բաժանորդագրվել, ուրիշ էլի հետաքրքիր բաներ կա գալու։